Ողջույն, եթերում հարցազրույցն է, զրուցելու եմ հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի հետ։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Բաբաջանյան, արդեն երկրորդ անգամը կլինի, որ ազգային ժողովը ի աջակցություն Եվրամիության անդամակցության լսումներ կանի, մեկը արդեն եղել է, մյուսը նախատեսում է, որ վաղը պետք է տեղի ունենա, թեև այս անգամ արդեն ձեր նախաձեռնությամբ 4 քաղաքական ուժի արևմտամետ զսպես են բնորոշում, որպեսզի հանրաքվե անցկացվի Եվրամիության անդամակցության հարցով։ Արդյոք սա հակառուսական տրամադրությունների վրա ճակերտներում յուղ լցնել չի նշանակի։ Ամենևին, մենք նախ ժողովրդավարական ուժերի հարթակ ենք, մենք կարծում եմ, որ սա շատ կարևոր արձանագրում է եւ մենք ընդլայնվելու եւ ոչ միայն այս օրակարգի, բայց հատկապես այս օրակարգի շուրջ ծավալվելու նպատակ ունենք եւ ինչու՞ չէ, նաեւ առաջիկա 2026 թվականի ընտրություններից առաջ ցանկանում ենք ժողովրդավարական շատ ուժեղ պատ կառուցել եւ ցույց տալ, որ այս երկրում կա ժողովրդավարական շատ կուռ, շատ ամուր, շատ հաստ պատ, այլընտրանք։ Ինչ վերաբերում է այս լսումներին, սրանք իրապես որակապես նաեւ տարբերվող են նախորդ լսումներից, այս լսումները վերաբերում են հանրաքվեի անցկացման նպատակահարմարությանը, երևի գիտեք, որ մենք հունիսի 14-ին հանդես եկանք առաջարկով իշխանություններին, որպեսի առաջիկա 3-4 ամիսների ընթացքում մենք անցկացնենք հանրաքվե, հաշվի առնելով եւ ներքաղաքական ձեր կողմից մատնանշված իրողությունները եւ նաեւ արտաքին քաղաքական այն հարաբոփող գործընթացները, որոնք այս պահին գոյություն ունեն եւ առաջիկա 3-4 ամիսներին ավելի ու ավելի թափ են հավաքելու։ Եվ կարծում եմ, որ Հայաստանը չի կարող ուղղակի այսպես ձերքերը ծալած սպասի, թե իր շուրջ ինչեր են խմորվում։ Հայաստանը պիտի փորձի եւ պիտի այս հանրաքվեով նաեւ ներքին եւ արտաքին դիմադրողունակության, այսպես դիմադրողունակությունը ամրացնող քայլեր ձեռնարկի, դիմակայելու թե ներսից եկող սպառնալիքները եւ թե դրսից եկող սպառնալիքները։ Եթե մենք հիմա խոսենք այն մասին, որ հակառուսականություն եւ այլն եւ այլն, կարծում եմ, որ այդ փուլը մենք հաղթահարել ենք։ Այլևս մեր ժողովուրդը իր հավաքական պատկերացման մեջ չի տեսնում ապագա ռուսական ռազմաքաղաքական այն ուղեծրում, որը մեր վերջին տարիների կործանումների, արհավիրքների, դժբախտությունների հիմնական պատճառն է եղել։ Մենք ամենաբարձր մակարդակով այլևս ունենք համոզում, որ այն, ինչ որ մեզ հետ տեղի ունեցել, ոչ միայն Ռուսաստանը դիտորդ է եղել, նույնիսկ դրա նախապատրաստությանն է մասնակցել, պարզվում է։ Եվ սրան պիտի մենք կարողանանք արձագանքենք ինչ որ կերպ։ Եվ կարծում եմ, որ հանրաքվեն այդ իմաստով ոչ միայն ոչ թե հակառուսականության կամ արևմտամետության մասին է, այլ մեր ներքին ժողովրդի քվեի մասին է, որով մենք այլևս մեր ներքին քաղաքական միջավայրին, նաև արտաքին գործընկերներին, այդ թվում նաև ռուսաստանցի մեր գործընկերներին ցույց ենք տալիս, թե մեր երկիրը որտեղ ենք տեսնում ապագայում։ Մեր երկրի եւ մեր քաղաքական հասունության նշանն է այս հանրաքվեն, որով մենք ցույց ենք տալիս նաև, թե մեր ԴՆԹ-ն ինչպեսին է, մեր պետության ԴՆԹ-ն, մեր ռազմավարական կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ տեսլականն ենք ցույց տալիս, եւ ցույց ենք տալիս, որ մենք ձգտում ենք գտնվել այն երկրների հետ նույն խմբում, ում հետ կիսում ենք շահեր, նպատակներ եւ արժեքներ։ Լավ, դիցուք հանրաքվեն հաջողում է եւ բնակչության մեծամասնությունը այո է ասում հանրաքվեյում։ Ինչ են կանոն այդ հանրաքվեի արդյունքները։ Դուք ասացիք 26 թվականին ընդառաջ մենք ուզում ենք երկրի ներքին եւ արտաքին դիմադրողականությունը բարձրացնել, բայց սա չի պարտադրելու չէ իշխանություններին, որ իրենք արդեն մեկ քայլ առաջ անեն եւ Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնեն, քաղաքացիական անդամակցության հայտ ներկայացնեն։ Այդպես խնդիր չունենք։ Ես կարծում եմ, որ լավ, այդ դեպքում ի՞նչ են կանոնը։ Ոչ էլ հապկից դուրս գալու կարիք կա դրանից հետո, ԵԱՏՄ-ից դուրս գալու կարիք կա։ Ես կարծում եմ, որ սա նախ քվե մեր ներքին ամրությունը, ողնաշարը ամրացնելու, ցույց տալու, թե մենք որտեղ ենք տեսնում Հայաստանը, ուրեմն տեսանելի ապագայում, ինչպես նաեւ արդեն նախանշելու, թե ինչ պիտի անի քաղաքական դասը,
թե իշխանական եւ թե ոչ իշխանական։ Ես կարծում եմ, որ ժողովրդի կողմից այդպիսի քվեն ուղղակի հանձնարարական է մեզ բոլորիս, այդ թվում եւ իշխանությանը, թե որ ուղությամբ պիտի մենք շարժվենք եւ այս անընդհատ մեջտեղներում, այսպես եզրագծերով ավելի ու ավելի մեծ սպառնալիքներ ստեղծելու այս քաղաքականությունը, կարծում եմ պիտի վերջ տրվի եւ այս հանրաքվեի արդյունքը դրական, ես կասկած չունեմ, որ դրական է լինելու այդ արդյունքը, հենց կլինի պատվեր, հանձնարարական առաջադրանք մեզ քաղաքական ուժերիս, թե մենք որ ուղությամբ պիտի շարժվենք։ Սա այս իմաստով վերջին շաբաթների նաև Երևանի փողոցներում հայտնի, այսպես քաղաքական շրջանակների կողմից, ուժային կենտրոնի կողմից հովանավորվող գործընթացի նմանօրինակ այդպիսի շարժումներ առհասարակ բացառող հանրաքվե կարող է դառնալ։ Հայաստանը որակապես կարող է իր ներքին ամրությունը եւ քաշային կարգը փոխել մեր միջազգային գործընկերների մոտ։ Սա կխոսի, որ վերջին տարիների արհավիրքներից հետո միևնույն է, հայ ժողովուրդը իր մեջ կամք է գտել, հասունություն է ձեռք բերել, ուրեմն այսպիսի ընտրություն կատարելու հոգուտ այն խմբի, այն երկրների, ովքեր այսօր կանգնած են հայ ժողովրդի կողքին, նրա դիմակայունությունը եւ նրա կարողությունները ամրացնելու եւ զարգացնելու համար։ Տեսեք, տեղի ունեցավ մարտի հայտնի իրադարձությունները, երբ վարչապետը մեկնեց ոսկեպար եւ խոսում էր այն մասին, որ եթե մենք սահմանի հետ կապված հարցերին արագ լուծումներ չգտնենք, շաբաթվա վերջին տեղի կունենա պատերազմ։ Ինչ տեղի ունեցավ դրանից հետո, որ այդ պատերազմը տեղի չունեցավ։ Մենք շատ արագ տեսանք հավաքական արևմուտքի մոբիլիզացիա, մենք տեսանք Բլինքենի այց Ֆրանսիա, Բլինքենի հրախոսազանգ Ալիևի հետ եւ ապրիլի 5-ի հայտնի հանդիպումը, որտեղ հստակ հավաքական արևմուտքը ցույց տվեց, որ Հայաստանի կողքին է։ Ես կարծում եմ, որ այդպիսի ֆունդամենտալ հանդիպումից հետո, երբ այլևս կարող ենք ասել, որ Հայաստանը ռազմավարական իր շրջադարձը կատարել է, հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացիները պիտի պատասխան քայլով այս հանրաքվեով մեր ուրեմն համերաշխությունը հայտնենք ապրիլ 5-յան այդ ուրեմն Հայաստանին աջակցելու պատրաստակամությանը։ Եվ եթե ապրիլի 5-ին մենք կարողացանք Ադրբեջանին հետ պահել Հայաստանի վրա հարձակվելու մտադրությունից եւ Ալմատիի սկզբունքների հիման վրա սահմանազատման եւ սահմանագծման գնալու այդ հնարավոր, այսպես հնարավորությունից, կարծում եմ, որ ուրեմն հանրաքվեի արդյունքները էապես Հայաստանի քաշային կարգը կփոխեն եւ արևմտյան ընտանիքում մենք շատ ավելի հաստատուն տեղ ստանալով ուղակի Ադրբեջանի հնարավոր ագրեսիան, որ նախորդին նաև արտգործնախարարության հայտարարության մեջ էր տեղ գտել, որ COP29-ից հետո կարող է այդպիսի ագրեսիա տեղի ունենալ, ուղակի կչեզոքացնենք այդպիսի հերանակարը եւ այդպիսի հնարավորությունը։ Հետևաբար իսկ հարակվեի արդյունքների հետ իշխանությունը ինչ պիտի անի։ Պիտի հաշվի նստի։ Սա շատ կարևոր, նախ ամենակարևորը, որ սա արդեն իշխանության հարցը չէ, իշխանության ընտրության հարցը չէ։ Եվ բոլոր այն վախերը, որ իշխանությունը կարող է ունենալ հարցակումների տեսքով Ռուսաստանից եւ այլն, հղում է արվում ժողովրդին, որ սա ժողովրդի որոշումն է եւ որևէ իշխանություն, կլինի այսօրվա քաղաքացիական պայմանագիր կուսակցության, կլինի մեր կամ որևէ այլ ուժ, այլևս պիտի ենթարկվի ժողովրդի այն հանձնարարականին, որը կֆիքսվի հանրաքվեի արդյունքներով։ Դեպքում ինչու իշխանություն ները առաջին քայլ չեն անի դիմելով Եվրամիության անդամակցության թեկնածությանը, երբ հարկ եղած դեպքում դրանից հետո նոր որոշվի, որ հարցը տանել հանրաքվեի, թե չտանել հանրաքվեի։ Ինչու առաջինը գնալ հանրաքվեի, հանրաքվեի հետ կապված մի կարծիք էի լսում, որ ասում են, այս պահի դրությամբ կարող է արվել հանրաքվեն, դրա համար միջոցներ հատկացվել եւ դա մնա օթուն կախված։ Մենք գիտենք, որ ժողովուրդը ուզում է գնալ դեպի արևմտյան ընտանիք, բայց արդյունքում գործող իշխանությունները այդ ուղությամբ գործնական քայլ չեն ձեռնարկելու այս պահի դրությամբ, հետեւաբար անիմաստ ծախսեր է սրա ենթադրել։ Իսկ ով է ասում, ուրեմն գործնական քայլեր չեն ձեռնարկվելու եւ այսօր էլ չեն ձեռնարկվում։ Բայց հաջող քայլը լինելու է անդամակցության թեկնածությանը։ Կարծում եմ, որ վաղ թե ուշ մենք պիտի գնանք այդ ճանապարով։ Եվ շատ կարևոր է, որ այդ ճանապարով մենք գնանք ոչ թե իշխանության կամքով, այլ ժողովրդի։ Որովհետեւ ունեցել ենք օրինակ իրավիճակներ Հարևան Վրաստանում,
նրանք հանրակրվե չանցկացրին, նրանք տարան դրեցին իրենց սահմանադրության մեջ եւ հիմա նաեւ դրա արդյունքն է այնտեղ ներքին այս քաղաքական խմորումների պատճառը։ Հայաստանը ըստ էության շատ ավելի խոհեմ քայլ կարող է իրականացնել, եթե գնա այս ճանապարով։ Ամբողջությամբ ժողովրդի վրա վերցնի այն պատասխանատվությունը, որը վերաբերում է Հայաստանի ապագային, Հայաստանի ուրեմն ռազմավարական տեսլականին։ Այսպիսի հանրակրվեն ուղակի պարտադրելու է որևէ իշխանության, որևէ քաղաքական շարժման, այլևս ենթարկվել այս ռազմավարական պլանին, այս ռազմավարական ընտրությանը։ Որևէ կասկած չկա, որ դրան հաջորդելու են շատ որոշակի գործողություններ եւ Հայաստանի անդամակցությունը կասեցնելու ուղղությամբ այն միավորներին, որոնք այսօր հնարավորություն չեն տալիս, որ Հայաստանը Եվրամիության օրինակ անդամության հայտ ներկայացնի։ Մենք չենք կարող միաժամանակ օրինակ գտնվել ԵԱՏՄ-ում, որտեղ դա այլ տնտեսական, այլ մաքսային տարածք է, եւ օրինակ Եվրամիության անդամության հայտ ներկայացնենք։ Մենք չենք կարող հապկում գտնվելով Եվրամիության անդամության հայտ ներկայացնենք։ Կարծում եմ, որ քանի որ այսօր ռիսկեր կան, մենք առաջարկում ենք, որ գնանք այս ճանապարհով առանց ավելորդ այսպես շարժեր, հնարավոր ագրեսիա ավելացնելու Ռուսաստանի կողմից, ուրեմն մենք հանրակրվեն կանցկացնենք, կունենանք դրական արդյունք, ժամանակի եւ պահի հետ մենք կունենանք նաեւ այդ կախակայումները մեր անդամակցության այդ տնտեսական եւ քաղաքական ու ռազմաքաղաքական միավորներում եւ կունենանք նաեւ հայտ ներկայացնելու այլևս ուրեմն այսինքն մենք կարող ենք ասել, որ հաջորդ քայլը ապագայում պլանավորվում է Հայաստանի արտաքին քաղաքական կուրսի փոփոխությունը։ Մենք արդեն այդ կուրսի փոփոխության ականատեսնենք։ Եթե ձեզվում է, որ մենք Ֆրանսիայի հետ ռազմատեխնիկական այդպիսի համագործակցությունը չի վկայում մեր արտաքին քաղաքական կուրսի փոփոխության մասին, եւ մենք հիմա Սեզար այդ համակարգերը կարողանում ենք Հայաստան բերել, որովհետեւ չենք սառեցրել մեր անդամակցությունը հապկում, սա միամտություն է։ Եթե մենք սառեցրած չլինեինք մեր անդամակցությունը, մեզ ՆԱՏՕ-ի որևէ երկիր, այդ թվում մեր բարեկամ, մեր դաշնակից Ֆրանսիան, չէր կարող այդ սպառազինությունը մատակա արել։ Այդ սպառազինությունը իր նշանակությամբ գուցե ոչ այնքան ռազմական, որքան քաղաքական նշանակություն ունի, եւ մեր խնդիրն է քաղաքական կապիտալը դիվանագիտական ճակատում ավելացնել ու այսպիսի հանրակրվեն էապես կոգնի նաեւ մեր արտաքին քաղաքական դիվանագիտական ամբողջ կորպուսին հայկական, ուրեմն հայաստանյան այս օրակարգը, արևմտյան օրակարգը, արևմուտքի հետ հնարավորինս շատ մերձենալու, արևմուտքից հնարավորինս շատ անվտանգային միջոցներ, քաղաքական, տնտեսական, ենթակառուցվածքային եւ ռազմական այդ միջոցներ ներգրավելու եւ Հայաստանի ու տարածաշրջանի խաղաղությունը տևական դարձնելու համար։ Մի քանի հակափաստարկներ դեպի արևմուտք թեքվելու կամ քաղաքական կուրսը դեպի արևմուտք տանելու հետ կապված։ Առաջինը, ասում են, Հայաստանի շահերից է բխում, որ երկիրը զարգանա, հարաբերությունները 3 գումարած 3 համատեքստում, այսինքն Իրան, Թուրքիա, Ռուսաստան, Վրաստան, Ադրբեջան։ Ոչ արևմուտք, ոչ Ռուսաստան, ընդհանուր տարածաշրջանային երկրների կոնտեքստում հարաբերություններ։ Հա, ռուս, թուրք, ադրբեջանական այն համատեղ պլանի մաս դառնալ։ Այդպիսի օրակարգ Հայաստանը չունի, որքան էլ փորձում են ուրեմն այսպես միջ տարածաշրջայնացման վերաբերյալ հայտարարություններ արվել, Հայաստանը այդտեղ անելիք չունի, Հայաստանը այդտեղ ապագա չունի, Հայաստանը ես կարծում եմ, որ պիտի իր հարևանների բոլոր անխտիր հարևանների հետ հարաբերություններ հաստատելու ուրեմն նախանձախնդիր լինի, բայց այդպիսի ֆորմատներ, որտեղ Հայաստանը լրիվ միայնակ է, այնտեղ անելիք չկա։ Ես երկկողմ հարաբերությունները խորացնելու ուրեմն պատկերացում ունեմ, մենք պիտի ավելի ու ավելի շահագրգիռ լինենք, որպեսզի մեր տարածաշրջանում հնարավորինս շատ պատուհան եւ տեղ բացենք արևմուտքի համար, եւ պիտի ասեմ, որ այն ուշադրությունը, աննախադեպ ուշադրությունը, որ արևմուտքն այս պահին սևեռել է հարավ-կովկասյան տարածաշրջանի, կենտրոնական ասիա, հարավային Կովկաս, այս մեկ ընդհանուր աշխարհակահաղական տարածքի նկատմամբ, իրապես նաեւ մեզ համար շատ կարեւոր պահ է ստեղծում, մոմենտում է ստեղծում արագ արձագանքելու եւ մեր տեղը ֆիքսելու այն շահերի համատեքստում, որը այս պահին չափազանց մեծ հետաքրություն, մեծ այսպես մտասևեռում է կենտրոնացրել մեր
մեր շուրջ, ընտրությունները, որոնք տեղի ունենալու Վրաստանում, հանրաքվեն, որ տեղի ունենալու Մոլդովայում, COP29-ը, ընտրությունները խորհրդարանական Ադրբեջանում, նախագահական ընտրությունները Միացյալ Նահանգներում, այս բոլորը հավաքական են պատճառներն են, որոնք նաև անհրաժեշտության առաջ են դնում, որ մենք ձերքերս ծալած չպիտի նայենք, թե մեր շուրջ ինչ է տեղի ունենում։ Մենք իրենք ինքներս պիտի հարուցենք գործընթացներին մասնակցելու, անմասն չմնալու այդ փոփոխություններին, համարժեք գործընթացներ, գործողություններ ուրեմն ձեռնարկելու համար։ Հաջորդ կետը, Արևմուտքը Հայաստանը դիտարկում է որպես Ռուսաստանի դեմ հիբրիդային պատերազմի գործիք եւ մեզ պարզապես օգտագործում են, որպեսզի մեր ձեռքերով Ռուսաստանին դուրս մղեն հարավային Կովկասից, իսկ դրանից հետո տեղը լցնելու են թուրք-ադրբեջանական ներկայությամբ։ Դե գիտեք, հիմա դուք ինձ այդ հակափաստարկներ նշող շրջանակը մի անգամ, գետ մեկ անգամ չի արցանագրել օրինակ այն կարևոր ձեռքբերումը, որ նախորդին ուրեմն հրապարակվեց Հայաստանի եւ Ֆրանսիայի, Հայաստանի եւ Հնդկաստանի կողմից, ոչ Սեզարների, ոչ Ակաշների վերաբերյալ այդ ձեռքբերումները, չի ուրախացրել նրանց, ովքեր ամեն օր թմկարարում են, որ Հայաստանի իշխանությունները, Հայաստանի պաշտպանունակությունը ամրացնող քայլ չեն անում։ Հիմա դուք իհարկե կարող եք բերել այդ հակափաստարկները, բայց ես կասկած չունեմ, որ իրենք նաև իրենց տերերի հանձնարարականներն են կատարում, իրենց հոգու խորքում էլ հասկանում են, որ որևէ այսպես քննադատության չի կարող դիմանալ այն օրակարգը, որ մենք ենք բերում, որ այն Հայաստանը որպես ինքնիշխան պետություն, ինչպես գործող իշխանություններն են նաև անընդհատ կրկնում, տեսանելի ապագայում առաջիկա 100 տարին հարատևելու հնարավորություն կարող է ուրեմն ստեղծել։ Սրա այլընտրանքը այն ինչ որ վկայաբերում են ձեր մատնանշած շրջանակները, ուղղակի Հայաստանի չգոյությունն է։ Իրենք էլ գուբերնատորի կարգավիճակում կարողանան ուղղակի մեր ժողովրդին հարստահարել, կեղեքել, ինչպես եղել է իրենց պաշտոնավարման շրջանում։ Սրանք կամ նախկին պաշտոնյաներ են, կամ այդ պաշտոնյաների կոնկրետ հարող շրջանակներ են, եւ ես նրանց նույնիսկ անունները չեմ ուզում իմանալ։ Հայաստանը այս արժեքների, կոռուպցիայի, քրեա օլիգարխիայի, այս ամբողջ իրականության հետ ոչ մի աղերս չունի, եւ այդ Երևանում վերջին շաբաթներին տեղի ունեցած այս զարգացումների քվազի քաղաքական այսպես գործընթացների այս edge-ը ոչ միայն պիտի փակի, այլև սեղանը պիտի շուրտա, ասելով, որ սա մեր պետության կարիքների հետ ոչ մի կապ չունեցող գործընթաց է, եւ մենք ապագային միտված գործընթացների մեկնարկ պիտի տանք, եւ սա անում ենք ժողովրդավարական ուժերի հետ, եւ սա անում ենք որպեսի մեր երկրում ժողովրդավարական ինստիտուտները, ժողովրդավարական բարեփոխումները դրա որակը եւ տեմպը կարողանանք ուրեմն արագացնել, եւ այն վախերը, որոնք որ սերմանում են մեզանում ձեր նշած քաղաքական շրջանակները, դրանք պիտի մի բանի մասին լինեն։ Այո, եվրոպական ստանդարտները բարդ են։ Այո, եվրոպական կրիտերիաները շատ ծանր են, եւ մեր գործարարները պիտի պատրաստվեն 24/7 ռեժիմով աշխատելու, որպեսզի այդ ստանդարտներին կարողանան ի վերջո հասնել։ Ես կարծում եմ, իհարկե, Եվրամիությունը մեզ համար բացառություններ պիտի անի, ինչպես արվել է Վրաստանի դեպքում, որպեսզի մենք կարողանանք ավելի առաջանցիկ տեմպերով հասնել այդ ստանդարտներին, բայց ես այլ ճանապարհ չեմ տեսնում, եւ կարծում եմ, որ մեր բանու գործը եւ մեր կոչումը որպես քաղաքական ուժ, քաղաքական գործիչ ինչի մեջ է, եթե ոչ օրնիբուն աշխատանքի եւ մեր ժողովրդին օգնելու, մեր տնտեսվարողներին, մեր տնտեսության հիմնական դերակատարներին օգնելու, որպեսզի այդ ստանդարտներին մենք ժամ առաջ հասնենք եւ կարողանանք պետության առաջխաղացումը ապահովել։ Մյուս հակափաստարկը, ասում են, Եվրամիությունը անվտանգության որևէ երաշխիք չի տալի Հայաստանին, որովհետեւ այն քաղաքական տնտեսական միավորումը չունի անվտանգային բաղադրիչ, քանի որ ժամանակը կարճ է, մի քանի հակափաստարկ եւս միացնեմ սրան, ասում են, իրատեսական չէ, որ Հայաստանը դառնա Եվրամիության անդամ, որովհետեւ մեզ այնտեղ չեն սպասում, եւ մյուս կողմից ասում են, որ Ռուսաստանից շեղումը, քանի որ մենք շատ ենք կախված Ռուսաստանից հացահատիկ, դրամական փոխանցումներ, ատոմային էներգետիկա, գազ, սրանք իրական փաստեր են, եւ Ռուսաստանից թեքում ստեղծելու է ռիսկեր, որին օրինակ Եվրամիությունը կամ հավաքական արևմուտքը որևէ կերպ չի արձագանքելու եւ չի չեզոքացնելու, խնդրեմ։
Ես կարծում եմ, որ ռիսկերը հենց ստեղծվել են այս միավորներում մեր գտնվելու արդյունքում, ռիսկերը ամեն օր ավելանում են Ռուսաստանից եկող նորանոր, այսպես իրողությունների հայտ գալով, պարզվում է, որ արդեն Ռուսաստանը եւ Հարավային Կորեան այդ մարդակեր աբորիգենների ուրեմն ռազմավարական գործընկերության դաշնակիցներ են նրանք դարձել եւ վաղնել կարող է ուրեմն Հարավային Կորեան դառնա ՀԱՊԿ անդամ։ Շնորհավորում եմ ես առիթով ձեզ եւ ձեզ ուրեմն այն շրջանակներին, ովքեր այսպիսի փաստարկներ են բերում։ Սա իրապես որ մենք իսկապես Ռուսաստանից կախված ենք, դրանք այո, եւ այդ կախվածությունը ռիսկ է ինքնին, այդ ռիսկերը պիտի նվազեցնենք եւ ոչինչ չանելով այդ ռիսկերը միայն ավելանալու են։ Ես կարծում եմ, որ ռիսկերը պիտի կառավարենք, իսկ ով է միջև հիմա ռիսկերը զսպել 2022-23 թվականների այն ահռելի ռիսկերը, Հայաստանի նկատմամբ հարձակումների ռիսկերը ով է զսպել եւ ով է այս պահին զսպում Ադրբեջանին։ Միթե Եվրոպայի քաղաքացիական դիտորդական առաքելությունը իր շատ սահմանափակ եւ անզեն ներկայությամբ չի կարողանում լուծել մի բան, որ բազմահազար ռուս սահմանապահները չէին կարողանում ոչ միայն իրագործել, արևմուտքին դահաջողվում է, բայց թեքվել Ռուսաստանից եւ անտեսել այս իրական փաստերը, որոնք իսկապես կան, այդ դեպքում արդյոք կլինեն այն երաշխիքները, որը մեզ անհրաժեշտ կլինի։ Ես ընդհանրապես այսպես թեքվել, մերժել, այսպիսի բաների մասին չենք խոսում։ Ես կարծում եմ, դրանք պետք է կարողանան կուրսի փոփոխություն արդեն տեղի է ունեցել։ Մենք Ռուսաստանի հետ ճանապարհ չունենք, բայց մենք Ռուսաստանի հետ պիտի ունենանք հարաբերություններ։ Սա չի քննարկվում, բայց դրա համար պիտի ներքին պաշար ունենանք, ամրություն ունենանք, որպեսզի դիրքավորվելիս եւ հարաբերություններ, նոր հարաբերություններ կառուցելիս կարողանանք հնարավորինս ուրեմն ավելի ամուր դիրքերից խոսել։ Մենք քաղաքական բալանսը փոխելու կարիք ունենք։ Քաղաքական բալանսը կարող ենք փոխել, եթե կարողանանք ավելի ու ավելի խորացնել մեր հարաբերությունները Արևմուտքի հետ, Եվրամիության հետ, Եվրաատլանտյան դաշինքի հետ, որովհետև մեր պատկերացումը նաև այն է, որ մենք պիտի ի վերջո նաև տրանսատլանտյան անվտանգային եւ տնտեսական գոտում պիտի հայտնվենք։ Եվ սա շատ ավելի իհարկե այսպես երկարաժամկետ հերանակարի հարց է, բայց դա պիտի մենք մեր աչքի տակ ունենանք, որովհետև դա է ապահովելու մեր տարածաշրջանի անվտանգությունը եւ բարգավաճումը։ Ընդհանրապես Իրանի մասին շատ քիչ է խոսվում եւ ես շատ պիտի ուզեի, որ ձեր հակապաստակների մեջ Իրանը շատ ավելի ներկա լիներ, քան Ռուսաստանը, որտեղ Ռուսաստանը ես մեծ այսպես խնդիր չեմ համարում, որքան Իրանը։ Եվ Իրանի ուղղությամբ ես կարծում եմ, որ առելի աշխատանք կատարելու եւ շատ պիտի ուզեի, որպեսզի եւ իշխանությունները եւ մենք պատրաստում ենք հանդիպումներ ունենալ Իրանցի մեր գործընկերների հետ եւ ցույց տալ, որ եթե դուք համարում եք, որ Հայաստանի անվտանգությունը ձեր անվտանգությունն է, ինչպես դուք եք հայտարարել, այս հանրաքվեյով Հայաստանը ձեռք է բերում ահռելի անվտանգություն, քաղաքական բալանսն է կարողանում վերականգնել։ Ուրեմն Հայաստանի եվրոպական ձգտումները, Հայաստանի եվրոպական միության անդամ դառնալու այս տեսլականը նաև բխում է Իրանի շահերից։ Այս կարծում եմ հենց սրա շուրջ պիտի կարողանանք խոսել եւ Իրանցի գործընկերների հետ ես կարծում եմ, որ տևական աշխատանքի արդյունքում մենք պիտի ամեն ջանք գործադրենք, որպեսզի ըմբռնում եւ ընդհանուր ընկալում կարողանանք ձեռք բերենք։ Իրանը մեր չափազանց կարեւոր գործընկերն է եւ դա պիտի անընդհատ լինի մեր սեղանին։ Ամփոփում ենք զրույցը մի քանի ներքաղաքական հարցով, ինչ եղավ շարժումի հետ, հաշվի առնելով, որ Բագրատ արքեպիսկոպոսը ասում է, որ այն չի մարել, պետք է ներքին վերադասավորումներ տեղի ունենան, ինչ արեց շարժումը, ինչի հասավ եւ ուր է գնալու։ Շարժման գլխավոր նպատակը եղել է հունիս 12 երկրում ստեղծելը, որպեսզի ազգային ժողովի դիմաց, այո, որպեսզի խարան կարողանան ուրեմն այսպես դաջեն Հայաստանի ճակատին, եւ պիտի ասեմ, որ նրանց սատելիտները արդեն Միացյալ Նահանգներում, Եվրոպայում տևական արշավ են սկսել Հայաստանի դեմ, ցույց տալով, որ Հայաստանը ոչ թե ժողովրդավարական երկիր է, այլ բռնապետական։ Սա այսինքն պատկերացնում եք Հայաստանի դեմ, Հայաստանի կենտրոնում կոնկրետ նպատակ եւ ծրագիր է իրագործվել այս ձեր նշած անձի հրամանատարությամբ կամ առաջնորդությամբ։
ինքը գուցե եւ չի հասկացել թե ինչպես են իրեն օգտագործել Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը։ Վստահաբար կարող եմ ասել, որ նրա ծանծաղ պատկերացում ընդհանրապես քաղաքականության մասին, մակերեսային պատկերացումը։ Դե ձայնագրությունները լսեցիք, որոնք ի հայտ են եկել։ Ինչ չի տալիս նույնիսկ լուրջ խոսել էս ամեն ինչի մասին, բայց ես կարծում եմ, որ հունիսի 12-ին տեղի ունեցել այն, ինչ որ հունվարի 6-ին 2019 թվականի տեղի ունեցավ Միացյալ Նահանգների կոնգրեսի շենքի հետ։ Հիշում եք, որ հարցակվեցին Տրամպի աջակիցները այդ շենքի վրա եւ թե ինչպիսի ուժ Կիրառվեց ոստիկանության կողմից, որովհետև այդ հարցակումը էր ժողովրդավարության նկատմամբ, եւ բոլոր նրանք, նաեւ ազգային ժողովի պատգամավորները, ովքեր մասնակցում էին այդ հարցակմանը, ըստ էության կասկածի տակ էին դնում 2021 թվականի ընտրությունների արդյունքները, որոնք բոլորիս կողմից են ճանաչվել, ես էլ այդ ընտրություններում մասնակցել պարտվել եմ ու ճանաչել եմ այդ ընտրությունների արդյունքները, իրենք հաղթել են, գնացել են խորհրդարան, իրենք էլ են ճանաչել այդ ընտրությունների արդյունքները, եւ հիմա գալ առանց ժողովրդի մեծ զանգվածների 3-4000 հոգով հարցակվել ոստիկանության վրա մի բան է նշանակում, որ իրենք պետության դեմ, պետականության դեմ հարցակում են ծրագրել, հարցակում են սանձազերծել, ինչը հավասարազոր է, ինչը հավասարազոր է իրենց վրա, եւ փորձել են իրենց խոսքով մարտի 1 նոր մարտի 1 ստեղծել։ Իրենք անթադ մարտի 1-ի հետ այս զուգահեռներն ունեն շատ կոնկրետ նպատակ, Ռոբերտ Քոչարյանի վրայից ուզում են այդ պատասխանատվությունը մարտի 1-ի գնդակահարության համար, քաղաքացիներին գնդակահարելու համար այդ պատասխանատվությունն են ուզում վերացնել, դա նրանց չի հաջողվելու, ինչպես չի հաջողվելու նաեւ Հայաստանին բռնապետ դարձնելու, բռնապետական երկիր դարձնելու այս իրենց մարմաճը եւ ջանքերը, իսկ Բագրատ Սրբազյանը նույնիսկ Հայաստանում ծառայելու հնարավորություն չի ունենալու, հույս ունեմ, որ իր համար աշխարհում կգտնվի մի այսպես հանգիստ թեմ, որտեղ ինքը իր պաշտոնավարումը կշարունակի, իսկ այն ուժերը, ովքեր ընդհանրապես իր հետ որևէ քաղաքական հերանակարներ էին ծրագրում, նրանք պետք է ուրեմն այլևս քաշվեն մի կողմ, եւ կարծում եմ, որ այս օրակարգը հնարավորություն կտա այդ աղբը առհասարակ մաքրել Երևանի փողոցներից եւ նոր մրցակցային իրապես բովանդակություն Հայաստանի համար, Հայաստանի ապագային միտված տնտեսական, քաղաքական, ենթակառուցվածքային, տեխնոլոգիական կարևոր բովանդակություն բերել եւ վերջապես քաղաքական ուժերի մեջ առողջ մրցակցությամբ ուրեմն գնալ քաղաքական այն գործընթացներին, որոնք հույս ունեմ, որ տեղի կունենան ոչ թե արտահերտ գործընթացների, այլ հերթական ընտրությունների ժամանակ։ Շնորհակալություն ձեզ։ Սրուցակիցս Արման Բաբաջանյանն էր։ Կհանդիպենք։